Eli Handisates, as the Raytonakan Tower Kumne. I'm Nevibate, Manadoiti Xan Himnakan de Proti, Chort Adasania Saket Neitarak and the Prosna Marteluton Akatarichane. Bore, Hargajan Hure, Mankavarnet, Tino, Nedia Parazadnet, Zeskenegas, Ben Karamian to the artist Batarikne, the Sashare, with Herat Satumne, Yavzana Zandra Putum. Պատրաստված այս տոնական թողարկման համար։ Ազդարի տեսաշարքը ֆիֆի կովածներով, հումորային մանրապատումներով։ Որ իմանաք, թե ես ով եմ, ու այստեղ է, ինչ գործ ունեմ, ինչ դեր ունեմ։ Այդ չոք սարում տառապալից կրակ լզա ինքս իմ ձեռքից, ինչ անեմ, որ ունեմ կացիք, շատ կարևոր է մարդանից։ Ոչինչ, որ այն հենց ես հենց նոր, ես մեջ անգամ տարին գուլում, կատակեցի, խրատեցի, ու վերջապես խենք արեցի, հականիշս կիրարեցի, բացառություն չկա այս օրը հոսում այս կարևոր, կգովազեմ, տարբեր բաներ, կպարգև եմ ձեր շպիտներ, էլ ինչ ասեմ, թե ձեզ տեսնեմ, հենց այս պահից լայն ժպտացեք ու ծախերեն ձեր հնչեցրեք! Բարև ձեզ, Վանաձորի Պավլո Տիչինայի անվան թիվ 20 հիմնական դպրոցում ազդարարի տոնական թողարկումն է։ Ահա այսպես այս խորագրով յուրահատուկ միջոցառում էին նախաձեռնել 4-րդ Ա դասարանի աշակերտներն իրենց սիրելի դասվար Նորա Չատինյանի նախաձեռնությամբ ու տնօրեն Կարինե Աթոյանի գլխավորությամբ։ Աշակերտներն իրենց սիրելի դասվարի հետ հրաժեշտի ցերեկույթն այդպես էին կազմակերպել, որ բոլորովին տարբերվեր մինչ այս կազմակերպված միջոցառումներից։ Պատրաստվել էին երկար փորփրել ու ստեղծագործական առանձնակի մոտեցմամբ ներկայացել։ Աշակերտները հետաքրքիր տեսանյութեր էին պատրաստել տարբեր թեմաներով լուրեր։ Վերհիշեցին իրենց անցած ուղին ու դպրոցական առաջին քայլերը, երբ հրաժեշտ տալով խաղալիքներին իրենց ձեռքն առան դասագիրքն ու սիրելի ուսուցչուհու ձեռքից բռնած մտան գիտելիքների աշխարհ։ Ու երազանքի ապարանքներն են հեռվում նշմարվում, բայց պատանի այս ճամփաբաժանում փորձություն է հիս լայն սպասվում, ու դեռ չգիտակցված իր չարն ու բարի տղամ պատվով է զինվորը գրվում, և ահա հեռվում զինվորը արի արյանկամչով իր սուրբ նախնիների, սահմանն է պահում հայրենի օղի, աղուսարսափն է դառնում ոսոխի, վկայացված, թե հայ օջախում ինչպես է հանկարծ րոպեն դանդաղում, մոր երակներում ոնց է արյունը մարում, թանձրանում, և ոնց են սպած ցավն ու մուրմուրը միախառնվում, լուր սպասում դառնում, թողասոք ամքով տուն վերադառնան արյացած հերոս որդիքը բոլոր, ոչ մի մոր հայաց չդառնա մոլոր, թող որդին հասնի կարոտած յարին, թող վերընդյուղվի տոհմած ավելին, թող բոցավառվի ջահ հայազգի ու ծուխը երնի որպես ավետիս։ Կանգար, քարավան, կանգար,
գոնե ետ նայի, հայաց սրբողը անտեղ մի թողնի, կանգ առ առուցող, բժիշկ, շինարար, կանգ առ մանկավար, վարպետ, խոհարար, ետ նայի ինչպես են, բաքեր են ալիս, ոնց են ախրսում դտներ փակելիս, քարավան, ուր է ստանում քո բարին, քո ձեռքերով հանձնում օտարին, վախ հազարափսոս խեղճ մանուկներին, ինչ ենք թողնելու մենք սերունդներին, ախ ասելով ենք պատմելու միմյանց, հայերի մասին աշխարհում ծրված, մարդ չմնաց Հայաստանում, մեր պապերի անդաստանում, ուր եք տանում դարձնում դժբախ, ուր եք թողնում հողն այս դրախ։ Կանգ առ քարավան, ետ նայիր մի բան, չէ որ մեր ազգը ուժեղ է, անմահ, քո արդար ձեռքով մշակիր հողդ, կառուցիր տունդ, պահիր երկիրդ, կանգ առեք, կանգ, մի հեռացեք, ոսոխի դեմ դուռ մի բացեք, պահեք տունը նախնիների, սերունդները մեզ չեն ների, տուն վերադարձեք, բավ է թափառեք, բավ է օտարին հլու ծառայել, ազգադավերին կուլ մի գնացեք, մեր մանուկներին ետ վերադարձրեք։ Երեխաները ներկայացրին գեղեցիկ և ուսուցողական ռեպորտաժներ, որոնց միջոցով ի ցույց դրեցին անբարած իրենց գիտելիքները։ Նրանք արդեն գիտեն, որ գիրն ու գրականությունը մեր դարավոր պատմական ու մշակութային արժեքներն են, այն հարստությունը, որ կարող է ուղի բացել դեպի խորհրդավոր աշխարհ։ Հետաքրքիր ու նրբագեղ ժողովրդական պարեհանակներ ևս եղան։ Աշակերտներն այս 4 տարիների ընթացքում այնքան են կապվել իրենց սիրելի ուսուցչուհուն, որ դեռևս չեմ պատկերացնում նրանից բաժանվելու պահը։ Ընկեր Չատինյանը նրանց համար այս ընթացքում եղավ մայր, ընկեր, ուսուցիչ, գիտության աղբյուր Լուսատու Փարոս։ Ահա այսպիսին են տպավորությունները, որ իրենց սրտի, մտքի երկնակամարում միշտ վառ կպահեն։ Միջոցառման ավարտին տնօրեն Կարինե Աթոյանը շնորհավորեց աշակերտներին, ծնողներին, ուսուցիչներին այսպիսի փառահեղ ու յուրօրինակ միջոցառում նախաձեռնելու համար։ Վերջապես Գարունդ Գարնան նման է գալու, այսօրը կա հաղթանակներով է գալու, վերջապես ապրիլը ապրելու համար է գալու, ապրիլին այլ էլ չունենք տալու, հայի բախտ կոչվածը առավել են փոխելու, բաց ձեռքեր վարձած առաստված թավշով ես ճակատագիրը կերտելու, Գարունը դասու է ծիլ ու ծաղկով է գալու, անարձում երջանիկ ժպիտով է գալու։
Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել։ Բոլորս գիտեին ձեր կարողությունների, ձեր հնարավորությունների, ձեր աշխարհայացքի մասին։ Առաջին անգամ չէ, որ մենք ձեր միջոցառումների մեջ տեսնում ենք ձեր ինքնուրույնությունը, ձեր ինքնատիպությունը, յուրօրինակությունը, եւ սա փաստ է։ Այդ մասին կվկայեն եւ ձեր գործընկերները, եւ բոլոր նրանք, ովքեր ձեզ ճանաչում են։ Եթե չճանաչեն էլ, այս միջոցառմամբ նրանք կտեսնեն, թե ինչպիսի մեծ պիտանական աշխատանք եք կատարել։ Դուք շատ ստեղծագործողներից եք օգտվել, բայց ձեր լուման շատ համեստ համարեցիք, ես կասեի ավելին էր, որովհետև գիտեմ, որ տողերը ում ստեղծագործություններն էին, բայց դուք այս միջոցառման, այս սցենարի եւ հեղինակն էիք, եւ բեմադրողն էիք, եւ մի ներքին կուրկ կառուցված կար սցենարի մեջ, համաչափություն կար, ամբողջական էր, ներքին տրամաբանություն կար, որը մեծ հաճույք պատճառեց մեզ։ Շատ շնորհակալ եմ ձեզանից։ Այս երեխաների համար դուք ծնող եք եղել, դուք նրանց համար դիտության անսպառ աղբյուր եք եղել, դուք նրանց համար մուսատու փարոս եք եղել։ Բոլորս ենք հիշում մեր առաջին ուսուցչուհուն, այնպես էլ այս երեխաները իրենց սրտի, իրենց մտքի երկնագամարում միշտ վար կպահեն ձեզ, միշտ կհիշեն ընկեր Չատինյան, վար հիշերով նրանք կհիշեն ձեզ։ Երկրորդ ամենակարևոր պահը, որ ուզում եմ ասել, ես հիացած եմ, ես զարմացած եմ մեր երեխաների ուժերի նկատմամբ։ Մի ներքին ներուժ կա նրանց մեջ, որ մեր սերունդը չի ունեցել, ուծե դուք էլ չունեք, չեք ունեցել ժամանակին այդ ներուժը։ Ինչպիսի ստեղծագործություն, համարձակություն, ինքնավստահություն, ուծե այս մայիսյան հերոսամարտերի ոգով դաստիարակվելը ձեր մեջ, այս հավատը, այս հավաքական ինքնավստահությունը ներմուծեց։ Կամ ընկեր Չատինյանը իր դասերի ընթացքում այդ ոգևոր արժեքներով դաստիարակեց ձեզ, բայց շատ հիացած եմ, շատ ուրախ եմ, գիտեք ինչ, շատ հպարտ եմ, որովհետև դուք այնքան հույսերով, վառ երազներով, այնպիսի համարձակությամբ էիք խոսում մեր երկրի, մեր հայրենիքի մասին, որ դա մեզ էլ է վարակել։ Ես հավատում եմ ձեր հավատին, ես հավատում եմ ձեզ, ես աշխարհին խաղաղություն եմ ցանկանում, սիրելի փոքրիկներ, եւ ցանկանում եմ, որ ձեր երանգը, ձեր ուժը, ձեր կորովը, ձեր համարձակությունը դուք իսպաս դնեք մեր հայրենիքի բարգավաճմանը։ Ես այսօրվանից ավելին եմ հավատում, որ մեր հայրենիքի ապագան վստահելի ձեռքերում է։ Այն, ինչ որ դուք ստացաք այս 4 տարիների ընթացքում, դուք կշարունակեք խորացնել, ուսումնասիրեք գիտությունների հիմունքները, որպեսզի դառնաք ավելի ազատ, ավելի անկաշկանդ եւ ավելի համարձակ։ Ստեղծագործական աշխատանք եմ ցանկանում ձեզ։ Ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել մեր շատ սիրելի ընկեր Չատինյանին, իր անձնվեր բազմաչարչար հոգատար աշխատանքի, մեր ձեր ուսուցիչների մարմնացում տալու, մեր երեխաների դաստիարակության ու կրթության լույս ճանապարհի փարոս առնելու համար։ Մենք ձեզ ինչպես չսիրենք, դուք արվեստ եք, ունորոքի, օբյեկտ ունի ստեղծագործություն։ Ես սովոր եմ եղել ցիկի, նա պարտավոր է ձեզ 7000 դրամ ծնես նվիրել։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստան Գերություն։